ՍՄԱՐԹԱՄԵՋ-ի ընթացքում Ռուսական արվեստի թանգարանը նորագույն տեխնոլոգիայի միջոցով ներկայացրեց իր հավաքածուի լավագույն աշխատանքներից մեկը՝ Բորիս Գրիգորիևի կենդանաբանական այգին։ Քոսմարտ կենտրոնի հետ համատեղ մենք դեռևս աշխատել ենք 18 թվականի եվրոպական ժառանգության օրերին, երբ որ մենք կազմակերպեցինք այնտեղ լինոփորագրության վարպետության դաս հավաքածուի այն հեղինակների մասին, ովքեր Փարիզում էին ապրել։ Այս անգամ մենք փորձեցինք ավելի ավանդական եղանակից մի փոքր շեղվենք եւ մեր երեխաներին ուղեկցենք հեքիաթների, երազների աշխարհը։ Դա երբ որ բոլորս երազանք ենք ունենում մտնել նկարի մեջ, այդ երազանքը կարծես թե մենք նորագույն տեխնոլոգիայի միջոցով որոշակիորեն իրականացրեցինք եւ նրանք այդ մեր ակնոցները, VR ակնոցների միջոցով հայտնվեցին Փարիզ Գրիգորիևի կենդանաբանական այգու այդ ստեղծագործության մեջ, լսեցին այնտեղ նկարի պատմությունը եւ ընդհանրապես դասախոսություն ունեցանք, թե այսօր ինչպես կարելի է արվեստի գործ մատուցել նորագույն տեխնոլոգիայի միջոցով։ Ամենամեծ մեսիջը դա արվեստի եւ թանգարանի նկատմամբ սերը սերմանելը։ Կարևորում եմ այս ծրագրում հատկապես, երբ որ ոչ թե այցելուն է գալի թանգարան, այլ թանգարանը ինքն է հյուր գնում իր այցելուին։